պետք է մեր գողերը ստա խոսեն, պաշտոնյաները ստա խոսեն, չգիտեմ, բոլորը կեղծ են, գնում են, ասենք, Ռուսաստան, տուն են վարձում, բարձրաստիճան դեմքեր, եւ բոլորին խափում են, որ դա իմ տունն է, ու ռուսները ծածկում են, չէ՞, հայր, մենք գիտենք, որ դա իր տունը չի, բայց ինքը խափում է մեզ, որ իր տունն է, էս եք դուք, էսա ձեր էլիտան, գնում են մեծ ներդրումներ են անում, դուրս ալրաղացներ են կառուցում, հարց են տալի, ասում են, բա ձեր մոտ ինչի չեն կառուցում, ձեր երկիրը դրա կարիք ունի, աշխատատեղեր, գործարաններ, հարցեր, որոնք դուք ճիշտ եք ասում, հենց այս չարքի դեմքին, չարիք իշխանությանը հեռացնենք, գիտեք, ես այս վերջես տեսա այս իշխանության դեմքը դեմարտեմ, որդուս հետ քայլում եմ գիշերվա Երևան և դեմ դիմաց հանդիպում եմ հարբած հալից ընկած Ավինյանին, որին ձեռքերի վրա հազիվ եմ պահում. Ինչ անենք մենք, ես պտի պրծնենք նրանց, չէ, իրոք և մուրացկանները նրան շրջապատած ասում են. Իշխանությունը լավ ասեցիք, հարբեցով հարբած Ավինյանի դեպքով. Ու այդ մուրացկանները, որոնց ինչ-որ գումար էր բաժանել, թե բաժանում էր մուրացկանները, տեսեք, ընտրազանգվածը։ Պարոն Ավինյան, խոստացեք, որ քաղաքապետ դառնալուց հետո մեզ ավելի լավ եք նայելու։ Եվ նա ուզում էր ինչ-որ բան ասի, բայց այնքան հարբած էր, ոչ մեկ չհասկացավ ինչ է ասում։ Ու նրան հեռացրին դեպքի վայրից։ Սա մեր պետության դեմքն է, կամ դեմքերից մեկն է։ Դեմքերից մեկն է նա, որ ես ցավում եմ, այ որ ասում եմ, հարսանիքներ են անում։ Ախր ժողովուրդը նայում է, որ ոստիկանապետը հարսանիք է անում, հազար հոգանոց ամեն երջանկությունով, ճոխություններով, չգիտեմ ինչով, ես անկեղծ եմ ասում, այդ երեխեքին ամենաբարիքն եմ մաղթում, նորապսակներին, շատ երեխաներ եմ մաղթում, բայց ախր իրենք պետք է օրինակ ծառայեն, պետք է, չէ, եթե դու գիտակցում ես, որ դու պաշտոնյա ես, պետության պաշտոնյա ես, դու քո վարքով, բարքով, բայց խնդիրա դրած, որ քեֆ արեք, ուրախացեք, մի հեռուստախաղ կար, դրա գովազդում տարիներ առաջ, ընդ որում այդ դերասանն էլ տես ասում, որ հիմանայի այս բարերը գիրականություն կդառնար, չէի ասի, ասում էր, թալանեք, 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 խաղի իմաստը արագ-արագ փոխհավաքելն էր, հիմա ես ասում են, կերեք, խմեք, ուրախացեք, դուք երջանիկ եք, դուք երջանիկ եք, ինչն է երջանիկ մարդը, դոլարը սարքել են 400 դրամ, 500-ից, փոխանակ գները իջնի, թանկացել է, ես մի օր մի աղջկա խանութի աշխատող, ասման, դե ընդամենը 19,000 դրամով է ավելացել այս գործիքը, մտել էի տնտեսական խանութ, տեսեք, ասման, ընդամենը 19,000 դրամով, չէ, գներեք, 9,000 դրամով է, 9,900 դրամով է ավելացել այս էլեկտրական սղոցը, ասում եմ աղջիկ ջան, ես ընդամենը 4 ամիս առաջ հիշում եմ, որ եկել էի, որ գնեմ, ու գինը լավ հիշում եմ ինչքան էր, ու դոլարի կուրսն էլ եմ հիշում, հիմա արի դոլարով հաշվենք, և պարզվեց, համարյա կրկնակի է թանկ